Համեցեք հարցը կա։ Տեսեք, դուք նշեցիք բացասական կետերը, հա, որոնք կան նոյեմբերի 26-ի հայտարարության մեջ, բայց իշխանությունն ասում է, տեսակ ասում եք միջանցք չենք տալիս, միջանցքի մասին խոսք չկա, եւ բացի այդ եւս մեկ դրական, այսպես ասած, արձանագրում են համարում այն, որ իշխանասարից ադրբեջանական զորքերը, այսպես ասած, նահանջել են։ Արդյոք սրանք կարող ենք համարել դրական, թե հերթական սադրանքն է, որին պետք է պատրաստվենք։ Հերթական սադրանքն է, որին պետք է պատրաստվենք։ Ինչու՞, որովհետև ինչու են իշխանասարում զորքեր հայտնվել, որ մի հատ էլ հետ քաշեն։ Միջանցքի ոչ մի պայմանավորվածություն չկա, բայց ինչպես նշեց իմ գործընկերը, անցակետերի խնդիր կար, որովհետև Ադրբեջանը բերը տեղադրել էր անցակետեր։ Միջանցքի ոչ մի պայմանավորվածություն չկա, բայց ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում, մեկ օրյա պատերազմ են մղվում, որի ընթացքում դեռ պաշտոնապես հայտարարված չի ոչ մի զոհ, ոչ մի գերի, ոչ մի վիրավոր, եւ դրանից հետո մենք տեսնում ենք ռազմական գործողություններ, որ քաղաքական ղեկավարությունը ոչ մի արձագանք չի տվել։ Դրական ոչ մի բան չկա այդ փաստաթղթի ստորագրման մեջ։ Բոլորը բացասական են, ու բոլոր ստորագրված փաստաթղթերը ի վնաս Հայաստանի Հանրապետությանն են։ Ավելացնեմ, որ իշխանասարից իբրև ադրբեջանական զորքերը նահանջել են, այդ նույն հարցին 3 ազգային ժողովում չպատասխանեց պաշտպանության փոխնախարարը, նավարկի խուսափեց պատասխանից եւ փախչեց։ Իսկ ինչ վերաբերվում է իշխանասարում, թե ինչի պետք է հայտնվեն, այնուհետև նահանջեն, դա ես կորակեմ որպես հանցագործություն կամ պետական դավաճանություն։ Իսկ այն, որ լինում են մարդիկ, ովքեր որ հավատում են Նիկոլ Փաշինյանի ֆեյքերի կողմից տարածված հաղորդագրություններին, թե իբրև միջանցք չկա, միջանցքը հենց դա է, քանի որ երբ որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին ցանկանում է ցամաքային ճանապարհով գնալ դեպի Ռուսաստանի դաշտություն, նա անցնում է Վրաստանի տարածքով, քանի որ վրացական սահմանից մինչև Լարս դա համարվում է ճանապարհ, դա միջանցք չի։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին մի օրենք խախտի, դա նա կարող է դիմել մեր այնտեղի դեսպանատանը եւ կամ ասենք տուգանվել վրացական օրենքներով։ Իսկ սա ինչ պետք է մի բան է գոհ լինենք, որ ռուս խաղապահներն են պաշտպանելու այս միջանցքը։ Դա միջանցքը հենց պոզով պոչով չի լինում։ Դա է։ Լուսինե Հայրապետյան, դարձնից հարցը սենց միջանցքին էր վերաբերում, արդեն կարծես թե պատասխանը հնչեց, բայց կխնդրեմ խոսեք նաև մեր արտաքին քաղաքական մարտահրավերների մասին, ինչպես նաև նշեցիք, որ փաստաթղթում խոսք չի գնում Արցախի մասին առհասարակ, այս իշխանությունները ինչպես են պատկերացնում Արցախի հետագա ճակատագիրը դրա մասին։ Այս իշխանությունները արդեն 1 տարուց ավելին մոռացել են ընդհանրապես Արցախի մասին։ Պետական ոչ մի բարձրաստիճան պաշտոնյա չի այցելում Արցախ, քանի որ ունեն հրաման, ես կարող եմ ասել ունեն հրաման Ալիևից, որ չայցելեն Արցախի տարածք։ Իսկ դրան զուգահեռ արդեն մենք հասկանում ենք, որ սրանք պետք է Արցախի հարցը գցեն 3-րդ պլանի եւ այսօր այն ինչ կատարվում է, դա հենց այդ է, Արցախի հարցը դուրս է եկել եւ վերջի փաստաթղթում չկա մի կետ, որ կվերաբերվի Արցախին։ Այստեղ նա գնացել էր ինչ առանց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի, նա ինչ դեմարկացիա կամ դելիմիտացիա է անում։ Ավելացնեմ, շուրջ 1 տարի է կապիտուլյացիոն ակտը ստորագրված է, մենք ոչ մեկս մինչև այսօր չենք տեսել գետ մի հայ պաշտոնյա, որ ասվի, որ Ադրբեջանի ագրեսոր գործողությունների պատճառով Արցախի Հանրապետությունում կա օկուպացված տարածքներ։ Ոչ մի պաշտոնյայի բերանից չի հնչել այդ բառակապակցությունը կամ նախադասությունը։ Ինչպես են պատկերացնում նրանք Արցախի հարցը, նրանք Արցախի հարցը ուղղակի չեն պատկերացնում, որովհետև նրանց արդեն Արցախը չի հետաքրքրում։ Եթե Արցախը հետաքրքր, գոնե ինչ-որ մի պաշտոնյա կամ Հայաստանի Հանրապետությունում կամ Հայաստանի Հանրապետությունից դուրս, Հայաստանի Հանրապետության ներկայացուցչական ինչ-որ մի ամբիոնում կասեր, որ Արցախի Հանրապետությունում կա օկուպացված տարածքներ։ Օրինակ 1994 թվականից մինչև 2020 թվականը
Ադրբեջանում թաղապետից մինչև նախագահ բոլորը գոռում էին, որ Հայաստանը ագրեսոր գործողությունների պատճառով օկուպացրել է այս շրջանները, որի շուրջ իրենք փորձում էին տանել բանակցությունները։ Բայց տվյալ պահին Հայաստանի Հանրապետությունը ոչինչ չի անում հետագա բանակցությունների պլանը շարունակելու համար։ Կառավարության ծրագրում նրանք նշել են, պետք է բանակցությունները շարունակվեն մեզ հայտնի սկզբունքների շուրջ, բայց մեզ հայտնի սկզբունքները դա մադրիդյան սկզբունքներն են, որոնք 2018 թվականին նրանց մնացել էր ժառանգություն։ Այդ ժառանգությունը, երբ որ նրանք ստացել էին, նրանք 2018 թվականի ապրիլ ամսից ի վեր գոռում են, որ մինչև այսօր մենք ժառանգություն չենք ստացել, եւ բացի ժառանգություն չստանալուց բանակցությունները մտած էին արդեն փակուղի։ Բանակցելու տեղ չկար, պետք է պատերազմենք։ Իսկ եթե բանակցելու տեղ կար իրականում, որ դուք 2020-ին վերադարձաք ձեր հայտնի սկզբունքներին, բա ինչու պատերազմեցինք։ Այդ հարցին եթե նրանք կարողանան պատասխանել, չնայած եւս մեկ անգամ կրկնում եմ, նրանք չեն կարող պատասխանել ոչ մի հարցի։ Եթե նրանք կարողանան այդ հարցին պատասխանել, ուրեմն արդեն կհասկանանք որտեղ է դավաճանական գործընթացը իրականացվել, որտեղ է դավաճանությունը իրականացվել եւ ինչու 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանի Հանրապետությունը կրեց նմանձև պարտություն։ Ավելացում անեմ եւս մեկ բան։ Ազգային ժողովի ամբիոնից պատերազմի օրերին հայտարարում էր ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Ես այդ նախադասությունը չեմ ընդունում ու վստահ եմ յուրաքանչյուր ազգասեր հայ այդ նախադասությունը չի ընդունելու, երբեք չի ընդունելու։ Ինչ էլ որ լինի, մենք մեզ չենք համարելու պարտված չենք, ջախջախված չենք։ Հա ոտքի կկանգնենք, ավել հաղթանակներ կտանենք, բայց ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու, այդ բառակապակցությունը բացատրում է արդեն դավաճանական գործընթացների սկիզբը։ Գորիս Գաբան ճանապարհը սովետի ադեմ նույն ճանապարհը չէր կորզածվեր, որ հիմա Ադրբեջանցիներու մոտ Վերջերս մենք տեղեկացանք սովետական Հայաստանի քարտեզներից, որ Գորիս-Կապան ավտոճանապարհը իրականում եղել է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եվ այստեղ եւս վերադառնում ենք այն մեր սկսած կետին, հա, ինչ է նշանակում, եթե Ռուսաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության ղեկավարը նշում է, որ դեռ հստակեցված չեն սահմանները, բայց վարչապետը ԱԺ ամբիոնից եւ տարբեր ամբիոններից նշում է Էյվազլի եւ մնացած ադրբեջանական տիրույթների անվանումներ, դրանով դե ֆակտո նա ճանաչում է այդ տարածքները։ Ամբողջ գործընթացը իրականացվում է մի քիչ անգրագետ վերաբերմունքի շուրջ։ Մարդիկ եթե այդքան գիտակ չեն, որ զբաղվեն այդ ամեն ինչով, թող հարցնեն, չնայած իրանք մտածում են, որ իրանք ոչ մեկի խորհրդի կարիքը չունեն, արդեն ոչ մեկ իրանք խորհուրդ էլ կարողա չտա, որովհետև իրանք հասել են այդ կետին։ Թող ճշտեն, թող պատմություն գոնե ուսումնասիրեն։ Այդ նույն քարտեզները, ինչ որ Facebook-յան օգտատերերը կարող են գտնեն արխիվներից եւ հրապարակեն։ Նույն քարտեզները վստահ եմ նրանք էլ ունեն արխիվներում։ Թող արխիվներից հանեն, նայեն, ու կտեսնեն, որ Գորիս-Կապան ավտոճանապարհը իրականում Հայաստանի Հանրապետության տարածքում է։ Ուրիշ ճանապարհ կար, թեզա դորգերտային կորից հպավապան առաջ։ Մենք նորից կկրկնենք։ Այդ ճանապարհեն զատ ուրիշ ճանապարհ կար, որ գերտային հապա։ Այդ ճանապարհի զատ նրանց կողմից այսօր առաջարկած այդ այլընտրանքային ճանապարհն է, որը մենք տեսնում ենք ինչ խցանումներ է առաջացնում։ Մենք տեսնում ենք, որ այդ ճակատեն գյուղի բնակիչները զրկված են տարական առօրյա ինչ-որ խնդիրներից, դա կլինի հաց, դպրոցները գրեթե փակ են, անցել են օնլայն ռեժիմի, որովհետև օրինակ Գորիսից եկող ուսուցիչները չեն կարողանում կամ կարողանում են անցնել ընդամենը 2-3 ժամում այդ ճանապարհը։ Կամ ինչ է նշանակում այդ ճանապարհը ադրբեջանական, սովետական Ադրբեջանի տարածքն է։ Այսինքն այս 30 տարվա մեջ, երբ որ Հայաստանի իշխանությունները կառուցում էին այդ ճանապարհը, բա ինչու Ադրբեջանը ձայն չէր հանում միջազգային արենաներում, որ մեր տարածքն է սա, մեր ճանապարհն է եւ նրանք կառուցում են։ Չէ, այս ճանապարհը սա հստակ ֆիքսված է, հայկական տարածք է, ուղղակի, քանի որ այսօր մեր իշխանությունը գտնվում է միայն բացառապես
թուրք-ադրբեջանական օրակարգերը սպասարկողների ձեռքում, դե բնականաբար դրանց կողմից դա կորակվի որպես ադրբեջանական տարածք։ Եվս մեկ ավելացում անեմ, նայեք, բացի ռազմական գործողություններից Ադրբեջանը ուղղակիորեն ոտքով գալիս վերցնում է մեր հենակետները, որոնք իրականում մեր երկրի համար ունեն մեծ նշանակություն։ Կապան քաղաքի ադրբեջանական հենակետները, որ վերցրել են նրանք հիմա տվյալ պահին, Կապան քաղաքը ամբողջությամբ հսկողության տակ է։ Եթե ռազմավարական հետները մենք տալիս ենք ու քայլելով են վերցնում, որովհետև տարածված տեսանյութերից մենք տեսնում ենք, որ իրականում 90% դեպքերում ոչ մի մարտական գործողություններ չի լինում։ Ինչի մասին կարող է խոսք գնալ։ Հետո արդեն երբ որ այդ տեսանյութերը տարածվում է, հասնում է ազգային ժողովի ամբիոն ու ասում դավաճանը չկրակելու հրաման տվողը դավաճան է։ Դավաճանությունը, ինչպես նշել է մեր երիտասարդական կառույցի ղեկավար ազգային ժողովի падգամավորը, էլ պոզով պոչով չի լինում։ Դավաճանությունը հենց այսպես է լինում։ Ինչ է կանաչատում, ասում եք, որ որևէ հայանպաստ որևէ բան ստորագրել չի կարող։ Այսինքն խնդիրը իշխանություններն է, ցանկացած բանակցություն, ցանկացած քննարկում, մի խոսքով իվենաս մեզ է։ Ոնց եք պատկերացնում։ Ոնց ենք պատկերացնում։ Պատկերացնում ենք ոչ թե իշխանության հասնել, այլ ամեն գնով այս մարդկանց իշխանությունից հանել։ Չգնալ իրենց քաղաքական օրակարգով, չգնալ իրենց օրակարգով առհասարակ, շարժվել հայանմետ, պրոֆեսիոնալ կառավարմամբ եւ այդ կառավարումը մեզ կհանգեցնի ինչ-որ մի բանի։ Ամեն գնով, պայքարի ամեն մեթոդով, պայքարի ամեն տեսակով պետք է այս մարդկանց հանենք իշխանությունից։ Մի քիչ Չեք համաձայնում։ Մանրամասն։ Ավելի կոնկրետ ասեմ, որ այս 3.5 տարի է հանրապետականը պայքարի կիզակետում է եւ մենք ներքաղաքական ունենք մեկ հստակ օրակարգ, դա այս կապիտուլյատ ռեժիմի հեռացումն է։ Եվ մենք պատրաստ ենք համագործակցել այն իրական պետականամետ, պետականակենտրոն, բոլոր այն ազգային ուժերի հետ, եւ հստակ եւ առանց տողատակերի առաջին ճանապարհը կլինի այս կապիտուլյանտ ռեժիմի հեռացումը։ Բայց քանի որ այսօր նաեւ ընդդիմադիր դաշտում կան այսպես ասած գրպանային ընդդիմություն, որ ամեն մեկը իրեն տեսնում է հրապարակում ինչ-որ լիդեր կամ շարժման առաջնորդ, մենք հաջողության չենք հասնի։ Հանրապետականի օրակարգը դա է, հանրապետականը կրկնում եմ պատրաստ է համագործակցել ազգային ուժերի հետ, միայն մենք այդ ճանապարհով կարող ենք հեռացնել, ընդամենը մեկ շաբաթ կպահանջվի, որպեսզի հեռացնենք այս կապիտուլյանտ ռեժիմին կամ ասենք վարչապետի աշխատակազմը զբաղեցրած արարածին։ Տեսեք, մենք էլեկտրիկ Երևան ունեցանք տրանսպորտի թանկացում 50 դրամներով եւ բոլոր այս իրադարձությունների ժամանակ իր մեծ ներդրում ունեն երիտասարդությունը, հա, ինչու հիմա երիտասարդների ձայնը չի լսվում, ուր են ուսանողությունը, լավ, եթե ոչ Արցախի համար, հանուն Արցախի, հանուն Սյունիքի, ապա գոնե թանկացումների դեմ ինչու դուրս չեն գալիս դուք։ Տեսեք, այդ ժամանակ թե էլեկտրիկ Երևանի, թե Հայաստանի հանրության տարածքում կատարված ցանկացած կլներ պիկետներ, ակցիաներ, հանրահավաքներ կենտրոնացված են եղել տարբեր ուժերի կողմից, եղել են տարբեր կազմակերպություններ, թե արևմուտքից, թե դրսի ուժեր ինչ-որ կարողացել են այդ ամենը հասցնել ինչ-որ տենց լավայի, որ կարող է հեսե պայթել։ Ուրեմն ասեմ, որ նույն այս 2018 թվականի շատ երիտասարդների այսօր սպանել է Նիկոլ Փաշինյանը, սպանել է Արցախի բանակցությունները սկսելով իր կետից, սպանել է այն ժամանակ, երբ որ բանակցությունները սեղանի տակ կզեց, այդ ժամանակ տարավ դեպի պատերազմի։ Իսկ կարծում եմ այսօր երիտասարդությունը անտարբեր է, քանի որ այսօր շատերն են հոգնել քաղաքական այս գզվրտոցներից։ Շարունակեմ, քաղաքական գզվրտոցներից հոգնել են։ Երիտասարդությունը բազմիցս պայքարել է ինչ-որ մի բանի համար, նույն ձեր նշած էլեկտրիկ Երևանի եւ այլն եւ այլն։ Նույն 2018 թվականին երիտասարդությունն էր փողոցում, որ Նիկոլ Վովայի Փաշինյանը եկավ իշխանության։
նույն 2020-ին այն մարդկանց մեծամասնությունը, ովքեր փողոցում էին, զոհվեցին պատերազմում։ Հիմա երիտասարդությունը այնպես չի, որ վերջնական հոգնել է։ Մենք էլ ենք երիտասարդ ու 2018 թվականից մինչև այսօր պայքարի մեջ ենք, որովհետև մենք գիտենք այս մարդը ինչ է բերելու մեր երկրի գլխին։ Մենք էլ ենք երիտասարդ, մենք պայքարում ենք, մենք բերման էլ ենք ենթարկվում, մեր այդ ոստիկանի հետ քաշքշուկի մեջ էլ ենք մտնում, բայց այն մասսան երիտասարդության, որ փողոցում իշխանություն էր բերում այս մարդուն, այդ մասան հուսախաբ եղավ։ Իսկ հուսախաբ լինելուց հետո շատ դժվար է վերականգնվելը։ Մեկ անգամ Իրանից հուսախաբ եղավ, երկրորդ անգամ արդեն պատերազմում հուսախաբ եղավ։ Երկրորդ ու երրորդ անգամները չտարանջատեմ իրարից, երրորդ անգամ COVID-ի դեմ մղված պայքարով հուսախաբ եղավ ազգաբնակչությունը, որ քանի որ կառավարությունը, իշխանությունները COVID-ի դեմ նորմալ պայքար չմղեցին, որ ալիքը այնքան բարձրացավ, որ մահերի թվերը տեսեք թե ուր են հասնում, վարակումների թվերը տեսեք թե ուր են հասնում։ Ամեն ինչ անում են, որ մարդիկ ուղղակի հուսախաբ լինեն։ Իսկ այդքանից հետո վերականգնվելը, այսքան մահեր տեսնելուց հետո վերականգնվելը ու պայքարելը այս մարդկանց համար իրականում շատ դժվար է։ Ու եւս մեկ անգամ կրկնեմ, այն մարդիկ, ովքեր 2018 թվականին պայքարում էին փողոցում, որպեսզի ինքը գար իշխանության, չնայած ինքը ասում էր ես իշխանություն չեմ ուզում գամ, բայց վերջում ստիպողաբար հրապարակում ընտրվեց վարչապետ, ստիպողաբար, ճնշման տակ։ Դրանից հետո այդ մարդիկ 2020-ին զոհվեցին պատերազմում։ Այդ էր այդ մարդու շնորհակալությունը այդ երիտասարդներին։ Այսինքն ներեցեք 18 տարի պիտի սպասել, որ սերունդ աճի, հա, այդ երիտասարդների ուժերով։ Իհարկե ոչ։ Կան մեր նման երիտասարդներ, ովքեր փորձելու են ամեն ինչ անել, արթնացնել այս երիտասարդության մեջ այդ քնած հայրենասիրությունը։ Մենք դա անելու ենք։ Մենք անում ենք դա մեր առօրյա շփումներով եւ դրա մենք այսպես ասած լուծումը տեսնում ենք այն ժամանակ, երբ որ տեսնում ենք թե ինչպիսի երիտասարդական մեծ հոսք է գալիս դեպի մեր կուսակցություն։ 2018 թվականից, որ շատերը ասում են վերջ հանրապետականը փակվել է, դռները փակ է գնացել են, այդպիսի բան չկա։ Հանրապետականը եղել է, կա եւ լինելու է, հանրապետականի ձայնը, ինչպես կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանն է ասում, էլ ավելի հնչեղ է լինելու, իսկ մնացածը դա մեր աշխատանքի, մեր ընկերների աշխատանքի շնորհիվ, ես կարծում եմ, մենք արթնացնելու ենք այդ երիտասարդներին եւ միասին չորացնելու ենք այն մարդկանց լեզուները, ովքեր նույն այդ երիտասարդներին կանգնացրեցին, բայց ոտքի վրա պահել չկարողացան։ Սերժ Սարգսյանի մասին խոսքումս նշեցի, ուզում եմ ասել, որ այս իշխանությունները, երբ որ ինչ-որ մի սահմանային լարվածություն կամ ադրբեջանական ագրեսիա է տեղի ունենում, փորձում են շինծու հերթական քրեական գործը կարել Սերժ Սարգսյանի դեմ, դա ցույց է տալիս այս իշխանության խղճուկ, հողատու լինելը, եւ ես կարծում եմ, որ ակնհայտ է, որ Սյունիքի շուրջ տեղի են ունենում ոչ հայանպաստ լուծումներ, իսկ հանրության ուշադրությունը շեղելու, ինչու՞ չէ նաեւ Facebook-ը հայության ուշադրությունը շեղելու համար պետք է կարվեն այդպիսի փուչիկ գործեր, որը մի օր պայթելու է, քանի որ դրա հիմքում չկան որևէ այսպես ասած պատճառներ։ Իսկ ինչ վերաբերվում է Սերժ Սարգսյանը իր խոսքում բազմիցս ասել է, որ նա չի վախենում ձերբակալվելուց, բերման ենթարկվելուց, այդ թվում նաև կալանավորվելուց։ Սերժ Սարգսյանը իր խոսքում նշել է, որ եթե դա կօգնի Արցախի եւ Սյունիքի հայանպաստ լինելուն, ապա նա պատրաստ է դրան։ Սա հերթական ապացույցն է, որ այս իշխանությունները բացառապես սպասարկում են թուրք-ադրբեջանական օրակարգերը։